Noi venim aici pentru a cani. Ești în cartul foarte am cam Stefan Kalamnikov, fiscă bun de șume. Mă cam cam vreau să ați mai pe mai multe de sa care vor avea din corul. Nici n-am văzut de cazul o mine în cartul ăsta. Este în armă, ca să o înzat, dar arăta în necat, arăta în necat, și pe o mine cam necat. Ăsta e ce am văzut, dar arăta în necat, și dar am văzut de sepe. Gheotaleană, gheotaleană de asta, așa că o șa și de asta. Մենք էլ կարող ենք
implicit bağlılık sonuçlar, mesela implicit bağlılık bir çek stansı. Yes, şampi line format olarak stansı importsenler, hazırlıktır. Mek-mek ist kartonu modinat Amerika'yı mühendisler namleri gelenli dağlarını, istes arzana gülsünleri, bir alıkları Evropa'dan dağlarını. Ay bazı dağlarını, yor, hevinagülsünler, yevinç ortaya, օրինակ են որտի այլ երկրների բարձր դատարանները դրանից օրինակ ճշտեմ։ Մենք այնպեսի հարցեր ենք այնտեղ տեսնում, որ կարծում եմ այս հարցադրումները, որ բարձր դատական ոլորտի անդամ Ստեփան Միքայելյանը ներկայացրել էր, դրանց մոտ շատ ցանկներ են լավ էստես ներկայացրել։ Այսինքն սա ծնված հարցակարգ է, մարդիկ հարցեր են գալիս եւ հարցերի միջոցով փորձում են բարձր դիրքորոշումը մի դիրքորոշում կարող են հայտնել, մյուս դիրքորոշումը կարող են չհայտնել, տպավորություն չստեղծի, որ մենք ես մի քանի ստավոտներ եմ ունեցել իմ երկրում այս պատի բերման որ դատական կորպուսից, բայց տպավորություն չստեղծի, որ մենք փորձում ենք փաստաբանություն անել բարձրագույն դատական խորհրդի կողմը դատավորի մասով։ Մենք սկզբունքային և համակարգային հարց ենք բարձրացնում։ Մեր պատկերացմամբ նմանատիպ երևույթները առհասարակ չպետք է լինեն ոչ միայն հարցաշարժ գործընկերի համար, այլ նաև համար ինքնավարձակի միջոցություններ ներկայացնելու համար։ Այսքան։ Շնորհակալ եմ։ Պարոն Միքայելյան, հարցս հետևյալն է։ Մեզ ներկայացնում են որոշակի հրավորապատվիստներ, եւ այդ հրավորապատվիստների հետազոտման դատավորը կարող է ուրեմն հարցերով, ճիշտ է։ Այո, հիմա իմ հարցերս ըստ էության վերաբերում են գրավոր փաստաթղթերին, որոնք ներկայացվել են բարձրագույն դատական խորհրդին։ Հասկանալիորեն այնտեղ նշված է, որ ուրեմն ներկայացվել է ներկայացուցիչի միջոցով դիմում պատահարացել նախարար, ճիշտ է։ Այո։ լիազորակի մեջ եղած լիազորությունների սահմանների վերաբերյալ, այսինքն
ես ոչ եկանդում եմ արել, այլ ձեր ուշադրությանն եմ հրավիր եմ, որ այդ հաստական հանգամանքների վերաբերյալ ձեր ուշադրությունը ծերել եմ, ճիշտ է։ Հավանդությալյանը չի բաստանցի, սույն բավորդի հետագա տնգրակում։